Hamas kaini le moşant mışa guten getron yarmenyan sarayn meç yere gere goyan deyunetsav hayreni kalkıgan meknapan yevlera kroh Tatul Hagopyani hayats kararaden hayeri yev turkere baderazm bağ baderazm Tivanaki Duchun, Khorakrov, Nora Kinkirkin Shnorantetsa, Gazmagerbuchamp, Hamatskayni Lipanani Shrchanayin Varchutyan. Patsman Khoskov Hantes Yegav Hagop Karnesyan, vor sav te Tatul Hagopyan, angomnagal khakagan megnapane, vor havadarim e naev ir lrakroi gochumin. Kirkë ներգայացուց աստագիտը Նորեն Շահանգանդարյան, որ առաջին հերթին նկատել դվավ, թե խորակրի մեջ նշված հայաց կարարադեն եզրը գվերապերի, թե արեմը Հայաստանի և թե ներգա Հայաստանի ընդհանուր իմաստով նաև ներառելով ամբողջ հայությունը. Կանդարյանի գարձիկով Տաթուլ Հակոբյանի կիրքի մեջ արձարձված բոլոր խնդիրները իմիդի ունենալով պետք է բնութագրվի և մշակվի հայ և թուրք հարաբերություններու պետական նոր պատկերացումը, ուր առանց նախապայմաններու հարաբերություններուն համաձայն գտնվելով անդերձ, պետք է ուշադիրը լալ, որպեսի ոչ մեկ կերպով հարվածը ստանա հայ ժողովրդին պատմական իրավունքներու վերադիրացման և հայկական ցեղասպանության հետևանքներու վերացման համասկային պահանջը։ Ապա հերթապար խոսքեր արդասանեցին համասկայինի շրջանային վարչության անդամ Սարգիս Կիրագոսյան, Գաթոյի Գոսարանի Թիվանաբեթ Խաչիկ Դեդայան և համասկայինի Մելանկթոն և Հայկ Արսլանյան Ջեմարանի դնորեն Դիքրան Ջիմբաշյան, որոնք վերարին Տաթուլ Հակոբյանի քաղաքական հմուտ մեկնաբանի լուրջ փանասերի և հայության շահերը պաշտպանելու խոր գիտակցության դեր մտավորականի կարողություններն ու արժանիքները։ Ապա իր սրդի խոսքը ուղեց Տաթուլ Հակոբյան, որ առավելապար խոսեցավ իր կիրքին ենթապաժանումներու մասին, հաստատելով, որ այսօր հայ և թուրք հարաբերությունները սարեցված են և թուրքերը լավապես կգիտակցին, թե հայությունը հստակ պահանջներ ունի։ Դեին է նշել, որ շնորհանդես ունեցավ նաև քեղարվեստական հայդակիր, տաշնակի վրա նվակեց Նարե Աղասարգսյան, իսկ Մարնե Հալաջյան նվակեց Չուտագի վրա, տաշնակի ընկերակցությամբ Գարինե Գաքյոզյանի։ Շնորհանդեսին ավարտին Տաթուլ Հակոբյան իր քիրքերեն օրինակներ ստորագրեց պապակողներուն համար։